12 տարի համարյա թե ամեն ամիս ես գնում եմ այս կնոջ տուն, որպեսզի խնամեմ իրեն դեմքը։ Քանի որ նա ունի շատ լուրջ առողջական խնդիրներ և չի կարողանում նորմալ քայլել, բայց դա չի խանգարում նրան լինել գեղեցիկ և խնամված։ Շատերը հիմա կասեն. «Վայ, ես ժամանակ չունեմ, հավես չունեմ, ինչի համար ա ինձ դա պետք, իմաստ չկա»։ Բայց ասեմ, որ ամբողջը գալիս է մարդու մտածելակերպից։ Այս կինը կորցրել է 8 տարեկան հասակում իր միակ որդուն, որից հետո նա ամբողջ կյանքը իր նվիրել է գիտությանը և ուսանողներին, աշխատելով 50 տարի համալսարանում որպես դասախոս, անցնելով շատ դժվարություններ, շատ դժվար ճանապարհ, մնալով միայնակ կյանքում։ Ես ամեն անգամ հիանում եմ այս կնոջով, իր ուժեղ լինելով կյանքի նկատմամբ, չկոտրվելով և մեծ սիրտ ունենալով։ Երևի դուք հիմա շատ-շատ կզարմանաք, եթե իմանաք, քանի տարեկան է այս հրաշք կինը։ И я ему, это самое, сбросила 2000. Так. Красотка, и не скажешь, что скоро человеку 90 лет. Вот так вот. Учитесь, берите пример от такой женщины. Будьте здоровы, молодежь, и будьте счастливы.